Երգի արա։ Որ երգեմ, Շեֆ ջան։ Քո երգը երգի։ Թարգմանած գործը սառույցի վրա։ Դու անում ես նորմալ, ես քիչ մոմեն դրա ասել եմ նրան, որ ինչ ասեմ, շեֆ ջան։ Արա, երգիչների խես հուշ տար, արա։ Շեֆ ջան, 2 ժամվա 10 դրամ փող եմ տալի, շաբաթը մեկ գին են կրակում։ Հիմա 20,000 են ուզում։ Գալի երգում ճանաչում են, թիվ են կրակում։ Մի երգիչ էլ լինեն։ Արա, դու այդ արվեստագետների հետ զգույշ եղի։ Դրանց լավ նայ։ Դու այս սթրիփ պարողին ու երգիչին նույն արշինով ես չափում։ Խի նույնն չէ, շեֆ ջան։ Ապուշ ես եղել։ Այդքան տարի աշխատում ես, տարբերությունը չես զգում։ Ջոկում եմ, շեֆ ջան, պրոստը սթրիփ պարողից ավելի շատ եկամուտ ունենք, քան երգիչից, դրանք են մեզ փող բերում, շեֆ ջան։ Ազգս աղջիկ ա սիրում, աղջիկ։ Աղջիկ ով չի սիրում, արա։ Հա, ինչ նորություն ունես։ Մեկի տեղը երկու ա, շեֆ ջան, հələ որ ունենան ում համար ա, կհալվեն։ Մի հատ լավ 17 տարեկան զաբասկե բալա եմ պատրաստում քո համար, շեֆ ջան։ Լավ, լսի, արա, այդ արվեստագետները ապուշ-ապուշ հոդվածներ են գրում թերթերին։ Անենց արա, որ մեր մասին լավը գրեն, եղավ։ Լսում եմ, շեֆ ջան, ոնց ասեք։ Շեֆ ջան, այսօր կլի գործից հետո գամ աթոռ ձեր տանեմ յուղան բերեմ, ոնց որ ճռում ա։ Այ հազիվ մի հատ խելոք բան ասիր։ Անպայման կանեմ, կարամ երթամ, շեֆ ջան։ Գնա։ Շեֆ ջան, հիմա ինչքան ուզում են, այնքան տան։ Արա, դե ջոկի էլ ինչ պիտի անես, անունով շոումեն ես, արա։ Ուրեմն տան։ Լրիվ բութ ես, արա։ Հասկացա, շեֆ ջան։